Վերջին շրջանում երկու առնվազն երկու դեպք եղավ, երբ մի դեպքում զինվորը մտել էր սեփական տուն, մյուս դեպքում էլ կարծեմ երեք էր, երբ կրակել էին։ Ինչ է պետք անել, հա, ձեր գնահատմամբ եւ Արցախի իշխանությունները ինչ են անում, որ, չգիտեմ, նման դեպքերը բացառվեն, որտեղ ստացվում է անընդհատ այդ մարդիկ ապրում են նման պայմաններում եւ խնդիրը չի լուծվում։ Շնորհակալություն։ Ուրեմն Մարտակերտում գրանցված դեպքի հետ կապված, երբ զինվորը մտել է քաղաքացիական անձի տուն եւ տանը երկու անչափահաս երեխաներ են եղել, այդ դեպքի առիթով քրեական գործ է հարուցվել Արցախի հանրապետության դատախազության կողմից, սակայն գիտեք, որ ուրեմն 3 փոխանակվել է տվյալ անձը, երկու հայ գերեվարված անձանց հետ փոխանակումը տեղի է ունեցել։ Իշխանությունների կողմից անվտանգության ապահովման ուղղությամբ թերևս ամենակարևոր գործառույթն արնեի նույն սահմանամերձ դարձած բնակավայրերի մասին է խոսքը, որ ուժեղացված կերպով պետք է իրականացվի, օրինակ, նույն ոստիկանական ուժերի, ազգային անվտանգության ուժերի եւ այլ, այսինքն իրականացվեն լրացուցիչ միջոցառումներ, որպեսզի խաղաղ բնակիչները որևէ կերպով վտանգի տակ չհայտնեն։ Բացի դրանից, մենք մի քանի անգամ արդեն խոսել ենք դրա մասին, որ պետք է հստակ մեխանիզմ ներդրվի, այսինքն եթե անընդհատ նման դեպքերը կրկնվեն, պարզ է, որ խաղաղ բնակիչը երբեք իրեն անվտանգ ու ապահով չի զգալու։ Իհարկե հնարավոր չէ ամբողջությամբ վերացնել այդ վտանգը, մանավանդ հաշվի առնելով Ադրբեջանի վարքագիծը եւ ադրբեջանական զինված ուժերի վերջին շրջանում նաեւ գործողությունները, ամբողջությամբ վերացնել դա հնարավոր չի լինելու, գոնե անվտանգության մակարդակը թե տեղական համապատասխան մարմինների, այսինքն արցախյան համապատասխան մարմինների, թե ռուսական խաղապահ զորակազմի աջակցությամբ բարձրացնելու դեպքում հնարավոր է որոշակի հասնել արդյունքի այն առումով, որ մարդկանց մոտ այդ հուսահատության կամ ցածր անվտանգության զգացողությունը միգուցե տեղի տա, բայց էլի եմ նշում, որ նման պայմաններում ուղղակի, այսպես ասած, իրավիճակն այնպիսին է, որ այո, բնակչության շրջանում իհարկե չենք կարող խոսել խոճապի մասին, բայց անհանգստությունը, որ առկա է, սա փաստ է։ Շնորհակալություն։ Պատասխանատվության ստանձնելու երկու մեխանիզմները, որոնց մասին նշեցիք, արդյոք այս զեկույցի ներկայացումը այդ կառույցներին բավարար է, որպիսի տրվի մեկնարկ այդ կառույցներում որոշակի գործընթացի, և արդյոք մարդու իրավունքների պաշտպանը գրասենյակը և այն մարդիկ, ովքեր աշխատել են այս զեկույցի վրա, ձեր կողմից դրա ներկայացումը բավարար է, որպիսի սկսվի աշխատանք, թե պետք է որպիսի կառավարությունը ստանձնի այդ գործընթացի մեկնարկը։ Ես ասեմ, որ այս զեկույցը, ինչպես նշեցինք, ունի բարձր հավաստիություն, որովհետև զեկույցում առկա յուրաքանչյուր գնահատական ստուգված է տարբեր աղբյուրներից, տարբեր տեղերով։ Զեկույցում չի ներառվել անգամ այնպիսի տվյալ, որը կարող է վիճարկելի լինել կամ ենթադրող բնույթի գնահատականներ հնչեցնել։ Ես կարծում եմ, մեր հիմքերը եղել են նաև միջև այս զեկույցը, պրոցեսներ նախաձեռնելու առումով, բայց այս զեկույցը բնականաբար էլ ավելի է ամրապնդում, որովհետև հիմնված է ապացույցների վրա, բարձր հավաստիությամբ ինֆորմացիա։ Ինչ վերաբերվում է պրոցեսներ նախաձեռնելուն, թե մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանի, թե իհարկե Արցախի եւ թե իրավաբանները, բայց կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանի համար եմ ես ասում, չի կարող դատական պրոցեսներ նախաձեռնել ինքնին, այսինքն քրեական վարույթներ։ Օրինակ ես 300-ից ավել տեսանյութ մենք մեր աշխատակազմ ուսումնասիրել, թարգմանել ենք խոշտանգման, ես այդ ամբողջը ուղարկել եմ ընդհանուր իրավազորություն ունեցող երկրների՝ Բելգիա, Հունաստան, Արգենտինա և այլն երկրների դատախազություններին և ոստիկանության, Գերմանիա ոստիկանության մարմիններին։ Այս պահին ես
cei ele ակնկալում եսպես ասեմ, որ համիջապես քրեական գործ կհարուցվեր։ Բայց դրանք ներկայացվել են ամեն դեպքում նկատի ունենալու համար, ես գիտեմ, որ դրանք բավականին ուսումնասիրվել են իմ ուղարկած բոլոր խոշտանգումների տեսանյութերը, բայց քանի որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը չունի ինքնին պրոցեսներ նախաձեռնելու և չի ներկայացնում ՀՀ կառավարություն, չի կարող այդ առումով ազդեցություն ունենալ հարուցելու վրա, այսպես ասած։ Եթե կարելի է մի բան հավելեմ, մենք կարծում ենք, որ փաստերի անբավարարությունը կամ ոչ լրիվությունը չի կարող հիմք ծառայել հետագա գործընթացների շարունակության համար, դրանք բացառապես կարող են քաղաքական գործոններով պայմանավորված լինել, չմոռանանք, որ բոլոր հայրենադարձվածների պարագայում զոհերը ողջ են, ինչը նշանակում է, որ առաջնային աղբյուրի հիման վրա մեր միջազգային գործընկերները այս զեկույցի արժանահավատությունը վերստուգելու հնարավորություն ունեն, և ավելին մենք միշտ համագործակցելից նշում ենք, որ պատրաստ ենք ապահովել կոնֆիդենցիալ հանդիպումները զոհերի հետ։ Այսինքն, եթե կա կասկած, որ մեր կողմից անցկացվող հարցազրույցների արդյունքում կարող է ոչ լրիվ օբյեկտիվ լինել, ապա նրանք կարող են ինքնուրույն կազմակերպել այդ հարցազրույցները և հավաստիանալ ասվածի մեջ, որ ճնշումներ չեն եղել, կամավոր ձևով են այդ տեղեկատվությունները տրամադրվել և այլն։ Ավելին, մենք տրամադրում ենք և բաց ենք ողջ ապացուցողական բազան կիսելու մասով, եթե դրանք վերաբերվում են փորձաքննություններին, առկա վնասվածքների արձանագրմանը, լուսանկարներին, և բարեբախտաբար ժամանակակից գիտություն այնքան զարգացել է, որը հնարավորություն է տալիս տարաբնույթ հոգեբանական փորձաքննությունների ենթարկել անձին, և նաև իր նախկին պատահածը շարադրելու արժանահավատությունը կարող են գնահատել այդ փորձաքննությունների արդյունքում։ Այսինքն, մենք ապացույցների անբավարարություն չունենք, դրանք լիարժեք են, ստուգելի են։ Միակ հարցը կարող է լինել, թե որքան հետևողականություն են ցուցաբերելու միջազգային կառույցները, որպիսի իրենց ընթացակարգերով փաստաթղթավորեն և դրա հիման վրա նախաձեռնեն գործընթացներ։ Միանշանակ Ադրբեջանը թաքցնում է ռազմագերիների իրական թիվը, և դա այս կեղծիքները բացահայտվում են ժամանակի ընթացքում, մենք նախկինում էլ նման ակնհայտ դեպքեր ունեցել ենք, Էրիկ Խաչատրյանի խումբը բոլորիդ հայտնի է, նրանք Ադրբեջանում պահվել են նոյեմբերի 23-ից հետո, ընդ որում հետաքրքրական է, որ արդեն դեկտեմբերի 5-ին նրանք գտնվել են արդարադատության նախարարության ենթակայության ներքո գտնվող մեկուսարանում, իսկ գիտեք, որ մեկուսարաններ մուտքը և ելքը արձանագրվում է։ Այս խմբի առնչությամբ կար նաև տեսանյութ, երբ տեսանյութում հայտարարում են իրենց անունը և ազգանունը, ընդ որում ոչ թե մեկ տեսանյութ, այլ տեսանյութերի շարք, բայց հետաքրքրական է, որ Ադրբեջանը մինչև փետրվար ամիսը միջազգային կառույցներին, այդ թվում դատական ատյաններին, համոզում էր, որ իրենց մոտ չկա իդենտիֆիկացված, նշված 5 տղաները։ Հետագայում բնականաբար հաստատումներ եղավ, բայց այս փաստը արդեն իսկ խոսում է, որ Ադրբեջանը կեղծարարությամբ է զբաղված և մինչև հիմա էլ դեռևս իրական
ստուգված տեղեկատվություն չի տրամադրում ռազմագերիների քանակի եւ նաեւ անհատականացնող այլ տվյալների առնչությամբ։ Իրավացիքն է, որ երկու վերջին դեպքերի առնչությամբ պաշտոնական հաստատում չկա, այս պաշտոնական հաստատումների բացակայությունը մեզ թույլ է տալիս խոսել այն մասին, որ գործ ունենք բռնի անհետացման երևույթի հետ, եւ այս բռնի անհետացման նպատակը բնականաբար ռազմագերիներին իրավական պաշտպանությունից, օրենքի պաշտպանությունից դուրս պահելն է, որի պայմաններում ցանկացած կամայական վարքագից կարող է դրսևորվել նշված անձանց նկատմամբ։ Թվերի թաքցնելու մասին խոսում են նաև այլապացույցներ, տեսանյութեր, դատական գործընթացներում Ադրբեջանը մի շարք ապացույցների, տեսանյութերի արժանահավատությունը անգամ չի էլ փորձել վիճարկել, այսինքն ընդունել է, որ դրանք իրականությանը համապատասխանում են, կապված են կոնֆլիկտի հետ, սակայն մինչ օրս չի կարողանում պատասխանել, թե տեսանյութում հայտնված անձանց հետ ինչ է պատահել։ Նրանք դեռևս ողջ պահվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո, թե տեղի են ունեցել արտակարգ զարգացումներ, որի մանրամասները ներկայացնելու պարտականությունը ևս ադրբեջանական կողմինն է։ Այս պահին մեր բոլոր գործընկերները միջազգային ունեն համոզմունք և ապացույցներ, որ Ադրբեջանի կողմից ռազմագերիների թիվը նվազեցված է և չի արտացոլում իրական պատկերը։ Մենք այստեղ վիճելիություն չունենք, մնում է հասկանալ, թե ինչ մեթոդներով, ինչ մեխանիզմներով պետք է արձագանքվի այս երևույթին, որը պատերազմական հանցագործություն է։ Այս հարցի հետ կապված ես ևս մեկ անգամ հիշեցնեմ մեր ուղերձը, շատ հարմար հարցը, որ տվեցիք, շատ տրամաբանական հարցը, և դուք տեսել եք օրինաչափություն, որ Ադրբեջանի իրավազորության ներքո հայտնված անձինք չեն հայտարարվում, չեն ճանաչվում, որ իրենց մոտ են։ Իմ գործընկերը ներկայացրեց 5 հոգու խմբի օրինակ, այս օրինակները բազմաթիվ են, վերջին երկու զինծառայողի օրինակը գումարվել է դրանց, մեր ուղերձը ևս մեկ անգամ միջազգային հանրությանը պարտադրել Ադրբեջանին ճանաչել երևարված անձանց ինքնությունը, հայտարել նրանց իր մոտ գտնվելու փաստի վերաբերյալ։ Ուղերձներից առաջինը սա է, այո, իրավացիք, այդ օրինաչափությունը կա։ Ես էլ պատասխանեմ, ես ասեմ, որ այո, Ադրբեջանը չէր պաշտոնական հաստատում չի եղել երկու Սև լճի մոտից գերարված երկու մեր զինծառայողների առնչությամբ։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է, որ ի սկզբանե լծված է եղել ամբողջ ոլորտը կեղծ տեղեկություններով և մոլորեցնելու դիտավորությամբ։ Անգամ, տեսեք, անգամ, երբ Կարմիր Խաչի ներկայացուցիչները Ադրբեջանում կամ ռուս զինվորակը, զինված ուժերի ներկայացուցիչները գնացել են տեսնելու Բաքվում հայ ռազմագերիների կամ քաղաքացիական անձանց, նրանք մինչև այցը, մինչև բանդ կամ այլ վայր մուտ գործելը խմբերով տեղափոխել են մարդկանց և թաքցրել են այլ տեղերում, որը զեկույցում նույնպես արտացոլված է։ Այսինքն այս ինֆորմացիան թաքցնելը, ճիշտ չներկայացնելը ամբողջ այս ընթացքում ուղեկցել է մշտապես։ Ինչ վերաբերում է այցին, չենք հասցրել դեռ այցելել, բայց անպայման իհարկե այցելելու ենք։ Եվ մի կարճ նկատառում էլ, մենք այս պահին ունենք նաև մեկ զինծառայող, որի վստահ ենք, որ բնականաբար գերեվարված է, բայց Ադրբեջանը մինչև օրս չի հաստատում և վերջին դեպքերին են առնչվում, խոսքը Դավիթյանի մասին է, և ունենք արձանագրված դեպքեր, որ 6 ամիս ռազմագերին պահվել է մեկուսի պայմաններում առանձնացված խցում, և Կարմիր Խաչը իր այցելությունների ընթացքում չի կարողացել տեղեկացված լինել այս անձի գոյության և Ադրբեջանում պահվելու հանգամանքների մասին։ Պատկերացնում եք, 6 ամիս չափազանց երկար ժամանակահատված
Կարմիր խաչահասանելիություն է ունեցել այդ մեկուսարանին, բայց տեղափոխումների արդյունքում կարողացել են անձին թաքցնել բացահայտումից։ Եվ մենք չենք բացառում, որ նման թաքցված պայմաններում պահվող այլ ռազմագերիներ եւս կան։ Իհարկե նաեւ չենք բացառում, որ բռնի անհետացման արդյունքում մենք ունենալու ենք նաեւ սպանության դեպքեր։ Քանի դիմում է ներկայացվել այդ հարցով մարդու իրանքների եվրոպական դատարան։ Ռազմագերիների խնդիրներից զատ կյանքի իրավունքի պաշտպանության հարցերով մենք այս պահին ներկայացրել ենք 38 գանգատներ, բայց մեր ուսումնասիրության ներքո գտնվում են նաև այլ գործեր, մի քանի տասնյակ, որտեղ մենք ունենք արդեն նախնական փաստեր, որ սպանվել են, պարզապես սպասում ենք փորձաքնությունների արդյունքներին և պետք է լրացնենք այլ փաստահավաք առաքելությամբ, որպիսի ունենանք վերջնական փաթեթներ և ներկացնենք։ Կանխատեսում ունենք, որ դեռևս շուրջ 30 գործերով կյանքի իրավունքի խախտման խնդիրներ ենք բարձրաձայնելու։ Այս թիվը չի ներառում բռնի անհետացման դեպքերը։ Սպանության պարագայում մենք արդեն իսկ ունենք մարմին, ունենք ԴՆԹ համընկնում, ունենք ապացույցներ, որ անձինք եղել են ողջ Ադրբեջանի վերահսկողության ներքո, մարտական գործողությունների մասնակիցներ չէին կարող լինել լեգիտիմ թիրախներ, սակայն նրանց կամայական ձևով զրկել են կյանքից կամ օրինակ արտադատական գնդակահարությունների են ենթարկել եւ այլն։ Ինչ վերաբերում է բռնի անհետացումներին, դրանք այլ գործեր են եւ կարծում եմ 20-ից ավել դեպքեր այս պահին ունենք նաեւ բռնի անհետացման հատկանիշներով։ Մեր կողմից ներկայացված թիվը անփոփոխ է, այսինքն վերջին օրերի ընթացքում փոփոխություն չկա, երկուսը գիտենք, որ հաստատված չեն, այսինքն մենք խոսում ենք 45 հաստատված գերիների վերադարձի, և դրանից զատ շուրջ 80 դեպքեր, որոնք հիմնավորված են լուրջ ապացույցներով, անհերքելի ապացույցներով, և այս անձանց կերևարման հանգամանքները վիճելիության տիրույթից դուրս է։ Մենք որպես կանոն մեթոդաբանորեն չենք ներառում վիճելի գործերը, որոնք հիմնավորվում են ան ուղղակի ապացույցների վրա, սա դասակարգում ենք որպես անհետ կորածների գործեր, որի պարագայում նաև չի կարելի բացառել հնարավոր գերեվարումը, պարզապես քանի որ ապացույցները կարող են վիճելի լինել, մենք չենք մտնում վիճելիության տիրույթ, եթե խոսքը առնչվում է քաղաքական իրավական դիվանագիտական աշխատանքին միջազգային կառույցների հետ։ Այսինքն այս պահին այդ 80 թիվը արդիական է։ Գերիների առավելագույն թիվ կնոմական առնվազն ինչքան ունեն գերեվարված ինձ առայողներ, քաղաքացիական անձինք, այդպես էլ պաշտոնական մեր կողմից հրապարակված չէ։ Իմ կարծիքով դա ճիշտ մոտեցում չէ։ Ես կարծում եմ, որ պաշտոնական թվի հրապարակումը, պաշտոնական մակարդակում հնարավորություն կտա այս փաստերի, բազմաթիվ փաստերի առկայության պայմաններում էլ ավելի ուժեղացնել դիրքորոշումները, յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր քաղաքացիական անձի կյանքի համար պատասխանատվությունը ադրբեջանական իշխանությունների էլ ավելի մեծացնել, և դա նաև հնարավորություն կտա էլ ավելի մեծացնել ճնշումը նաև միջազգային կառույցների նկատմամբ, որովհետև մենք ցույց ենք տալիս խնդրի ինչ աստիճան լայնածավալ է և ինչ աստիճան սփռում ունի։
Մենք ունեցել ենք դեպքեր, իհարկե, որ գերության մեջ գտնվող ռազմագերուն Ադրբեջանում սպանել են եւ հետագայում հանձնվել է նաեւ հայկական կողմին արդեն մարմինը։ Ակնհայտ է, որ նման դեպքերում պատասխանատվությունը ադրբեջանական կողմում է, կողմինն է։ Եվ պատահական չէ, որ մենք նշում ենք, որ մենք սկզբնական պահը հաշվում ենք այն ժամանակահատված այն պահը, երբ մարդը հայտնվում է արդեն ադրբեջանական զինված ուժերի կամ իշխանությունների վերահսկողության ներքո։ Այդ պահից սկսած ոչ պատասխանատվությունն իրենցն է, իսկ մենք իդենտիֆիկացված ունենք բնականաբար շատ ավելի, քան այն մարդիկ են, ովքեր հաստատում է Ադրբեջանը։ Ավելին, ես կարծում եմ, մենք այդ կերպ ավելի կմեծացնենք մեր դիրքերը, ցույց տալու, որ Ադրբեջանը իրականում թաքցնում է, որովհետև եթե մենք թիվ իրական հրապարակենք, մենք նաև կհրապարակենք, թե ինչ աղբյուրներով ենք մենք ստուգել այդ ինֆորմացիան, եւ հավաստիության բարձր աստիճան ցույց տալով, իսկ իրականում կա բարձր աստիճան հավաստիություն, ցույց տալով միջազգային կառույցներին, կամանապնդենք այն թեզը, որ իրականում կեղծիքների հիման վրա է իրականացվում, ինչը շղթայական անմիջապես ազդեցություն կունենա բոլոր գործընթացների վրա, այդ թվում այն արհեստական դատավարությունների, որ այսօր տեղի ունենում Ադրբեջանում։